Ֆլար, Ջանիկ։ Ապրես, որ սենց շուտ եկար։ Ծանոթացի ձյաձ Կառլեննա, Լարան իմ կուրսեցին է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հիմա դու ինձ արագ մի երկու բառով ասա նոր ստարտափի մասին։ Հիմա ինչ եք անում, նոր ռոբոտ եք ստեղծել։ Դե, ինքը ոնց որ մի քիչ ավելին է, քան ռոբոտ, բայց մի րոպե սպասի։ Հիմա պարոն Գրիգորյանին կանչեմ, ինքը ամեն ինչ կասի։ Նայ, շիշը կախել եմ, ջուրը հեսա կլցնեմ։ Դու պիտի ուշադիր լինես, որ հենց ինչ որ մեկը ուզենա մտնի, դու արդեն պիտի նկարես, հասկացա՞ր։ Է, բայց դու տես չկաս մեջը։ Կարող է всё-таки ջուրը քո վրա պիտի լցվի։ Մի ավելորդ բաներ խոսա։ Ինչ ասում եմ, էդ արա։ Հենց մտնի միանգամից կնկարես, տես մեկը չի ծնվել, որ հոպարիդ վրա կարենա ջուր լցնի։ Էդի չհաշված այն, ինչ էր, Վարդավառը։ Հասկացա՞ր։ Է, դու գիտես։ Նոր, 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 նորայր։ Ուֆ։ Օպար հեռուստա։ Բեր։ Ոյ։ Մերգելյան։ Տիկ շտապ օգնելու բան կա, Նորիկ էլի անջատված կոդ ա գրում։ Հա, ինքը տենց ա, ինքը որ կպնում ա կոդ գրելուն էլ չի պոկվում։ Լսի, լրագրող ա եկել, որ Նեքսի հետ կապված հարցազրույց անի, հենց Նորիկն էր ասել, որ կազմակերպեմ, Նեքսի համար լավ publicity ա։ Խնդրում եմ, արի ասա, որ դու Նորայրն ես ու տենց մի երկու հարցի պատասխանի։ Լսի, ուզում ես արի մի հատ կոնֆերանս ստենանք, ինչ կարանք անենք։ Ձյաձ Կառլեն, ինձ թվում է քիչ կտևի, 50 րոպե սենց։ Նորայրն արդեն հանդիպումների սենյակում ա, միշտ այսենց պունկտուալ ա։ Իսկ այնտեղ լուսավորությունը ո՞նց ա։ Հա, ձյաձ Կառլեն, դու էլ ինձ հեռվից կնկարես էլ, այսօր մազերս չեմ լվացել։ Ինչպես միշտ։ Ինչպես միշտ, այսինքն հեռվից, չէ՞։ Ճիշտ այդպես։ Всё, գնացինք։ Տես, Նեքսի առաջին տարբերակը ստեղծվել է դեռևս Պոլիտեխնիկի 4-րդ կուրսում։ Նեքսին կարող է փոխել համ Հայաստանի, համ ամբողջ աշխարհի կյանքի որակը։ Այսինքն դա հնարավոր է, որ մի օր այդ արհեստական բանականությունը բոլորի ստորացնի։ Այսինքն ես ուզում եմ թեման ավելի շատ մարդկանց ու մեքենաների միջև պատերազմի մասին տենց տանեմ, էլի։ Չէ, բացառված է, ու խնդրում եմ, արի տենց թեմաներից չխոսենք, հա։ Բայց ինչի՞ լար, մենք ազատ երկրում ենք ապրում, ես էլ ինչ ուզեմ կխոսեմ։ Հա ինչ։ Եկեք։ Ձեր այսօրվա վիրուսային վիդեոն Մերգելյանից։ Ասում եմ, կարող է անասունն է թողնենք, դա շատ լավ կլինի։ Հա, այդ շատ լավն է, այդ պահում ենք։ Կարող է մի հատ է չրփի։ Հո, պարա, հանգստացի մի հատ։ Այ դա հաստատ կարանի։ Վերջապես լողացավ։ Բարև ձեզ։ Ահա։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ ներողություն խնդրեմ մեր կրտսեր գործընկեր Ալենի համար։ Ես իրան արդեն խիստ նկատողություն եմ արել։ Ու դուք կարծում եք, որ այդքանը բավական է։ Դե խիստ նկատողություն ու գործից հանել ենք, ուղղակի սկզբի համար պետք է գործի ընդունել, որ նոր հանը։ Չէ, այդ ձեզ չծանրաբեռնեմ, նկատի ունեմ, որ ինքը ուղղակի ստաժոր է։ Լավ, ձյաձ Կառլեն, ինձ ուսից կվերցնես, որ հանկարծ այս սրբիչը չերևա։ Չերևա, չերևա, հանգիստ եղիր։ Ասեք, խնդրեմ, ձեր Նեքսին ինչով է ավելի լավը, քան ChatGPT-ն կամ մեկ այլ արհեստական բանականություն։ Դե ոնց ասեմ, ասենք մեր Նեքսին ավելի ոնց որ հայկական է, հետո այդ ավանդական բաները ցենց ոնց որ պահպանողական է, էլի։ Այսինքն, Քթի ծակով է, էլի, հետո էլ շնորհքով է։ Պարոն Գրիգորյան, դուք մաթեմատիկական գիտությունների թեկնածու եք։ Ասեմ ավելին, գիտնական։ Շատ։ Խնդրում եմ, մի փոքր ավելի խորքային բացատրեք։ Խորքային, խորքային։ Հա դե հիմա ես ձեզ հո չեմ ծանրաբեռնելու այդ անիմաստ տերմիններով։ Ոչ մի խնդիր, մեր լսարանը բավականին առաջադեմ է։ Հա։ Դե, լավ։ Ուրեմն մեր Nexi-ն կառուցված է machine learning-ի ամենավերջին թրենդերի վրա։ Այսօր շատ բան չեմ ուզում ասեմ, բայց 55 TM 555։ Չհասկացա, այսինքն։ Էդ հասկացողը կհասկանա։ Ես հասկանում եմ, հասկանում եմ։ Չէ՞։